Խախտումներ եղել են տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչների մասնակցությամբ, բայց եղել են դրանք դրվագային, մեր գնահատմամբ կարծես չհամակարգված եւ ազդեցություն չեն ունեցել արդյունքների վրա։ Վիատուփի ոչ պատշաճ կնքված լինելու ուրեմն փաստ ունենք երկու տեղամասերում։ Կար ժամանակ անց կարգավորվել են, շտկվել են մի դեպքում մեր դիտորդի կողմից արված դիտարկման արդյունքում։ Ունեցել ենք նաև չհրկիզվող պահարանի երկու տեղամասում, չհրկիզվող պահարանը մինչև ժամը 7-ը գումարվող նիստը արդեն բացված լինելու փաստի արձանագրում, երկու տեղամասում արձանագրել են կողմնակի անձի ներկայացում, թեև շատ կարճատև։ Քվեաթերթիկների տրամադրման և քվեաթուփի մեջ դնելու հետ կապված որոշակի խնդիր ենք արձանագրել երեք տեղամասերում։ Քվեարկության փուլի հետ կապված մենք այս անգամ արձանագրել ենք մի քանի դեպք, եւ վստահության ընտրողի ընտրելու իրավունքն է որոշակիորեն խոչընդոտվել, մասնավորապես նման 3 դեպք ենք արձանագրել։ 3 տեղամասում մենք նկատել ենք կահավորման հետ կապված խնդիրը եւ դրանով պայմանավորված գաղտնիության, քվեարկության գաղտնիության խախտման ռիսկեր, խնդիրը կարողացել ենք կարգավորել։ Ունենք նմատիպ 11 դեպք կողմնակի անձանց ներկայության, ոչ բոլոր դեպքերում է ուղղորդվել դա վերահսկողության ուղղորդման, բայց երբեմն եղել են նաև այդ դրվագներ։ Այստեղ այդ դեպքերից մեկն է, երբ որ կասկածելի շարժ, կասկածելի հանդիպումներ, զրույցներ, ինչ-որ պահի կուտակումներ խմբի հետ եւ այլն։ Մյուս դեպքում մեկ անձը երկու անգամ է մուտք գործել տեղամաս, մեկ դեպքում մի քանի կանանց հետ, մեկ այլ դեպքում մի տղամարդու հետ, այսինքն ուղեկցել է, զգացվում է, որ ուղեկցել են ընտրողներին դեպի այդ տեղամաս դիտորդների կողմից նկատվելու եւ լուսանկարվելուց հետո հեռացել։ Հիմնական խախտումների մասով անկախ դիտորդի ներկայացուցիչները եղել են Երևան քաղաքի 474 տեղամասերից 468-ում առնվազն մեկ անգամ, իսկ ավելի քան 200 տեղամասերում մեկից ավել անգամ։ 148 տեղամասերում դիտորդների կողմից արձանագրվել են տարբեր խախտումներ, խախտումները գիրակշիռ մասն ընթացակարգային են, սակայն արձանագրվել են նաև քվեարկության սենյակում գտնվելու իրավունք չունեցող անձանց ներկայություն, կուտակումներ, քվեարկության գաղտնիության բացահայտման դեպքեր, ընտրողների ուղղորդման, կազմակերպած տեղափոխման, ինչպես նաև դիտորդների կամ ԶԼՄ ներկայացուցիչների իրավունքների խախտման եւ անգամ վեճերի դեպքեր։ Ներողություն, զանգվածային բնույթ են կրել այդ դեպքերը։ Չէ, այս դեպքերը զանգվածային բնույթ չեն կրել։ Մյուս խախտումների գերակշիռ մասը փոխկապակցված են եղել ընտրողների վերահսկողության, ուղղորդման եւ մասնակցության ապահովման հետ։ Գտնվելու իրավունք չունեցող անձանց տևական ներկայության 32 դեպքերը արձանագրվել են 31 տեղամասերում, այսինքն մի տեղամասում 2 նման դեպքի արձանագրվել։ Եվ հիմնականում տեղի ունեցել վստահված անձանց եւ տեխնատուրի մասնակցությամբ։ Մասնավորապես ես ասեմ, եղել է 6 տեղամաս, որտեղ քվեարկության ընթացքում տեխնացուներ են մուտք գործել տարբեր ուժերի բավականին։ Միջդեռ միևնույն ուժը ներկայացնող երկրորդ, երրորդ վստահված անձանց միաժամանակյա ներկայությունը կրկնվող խախտում է եղել բոլոր ընտրություններում, բայց 6 քաղաքական ուժերի 10 տեխնացուներ տեղամասերի ներկայությունը անսպասելի էր Դաշինքի համար։ Ուշագրավ է տեխնացուների համոզվածությունը տեղամասում քվեարկության ընթացքում գտնվելու իրանց իրավունքի վերաբերյալ, եւ այս առումով երևի պետք է տեխնացուների իրազեկվածությունը ընտրակարգավորումների հետ կապված ապագայում բարձրացվի։ Վստահված անձանց ներկայության հետ կապված 15 դեպքերից 5-ում եւ նույն ժամանակ արձանագրվում էին կուտակումներ, մեկ դեպքում մասնակցության վերաբերյալ տվյալների փոխանցում երրորդ անձին, իսկ երկու դեպքում դիտորդների հասցեին ուղված սպառնալիքներ, վիրավորանքներ եւ վիճաբանություն, որոնց նպատակը նաեւ եղել է դիտորդի իրավունքների իրացման խոչընդոտումը։ 2018 թվականի ավական ընտրությունների համեմատ այն խախտումները կամ այն խախտման այս դրսևորումները, որ եղան, դա ակնհայտ, ուրեմն, չի համապատասխանում այդ քանով ժողովրդական ընտրություններին, նահանջել այդ չափանիշից, բայց միաժամանակ էլ իհարկե դեռ պահպանվեց, ասենք, թե ինստիտուտը, ընտրական ինստիտուտը որպես ժողովրդավարության ինստիտուտ վերջին հաշվով, որովհետև այն զանգվածային բերման ենթարկելու ընտրակաշարք եւ այն եւ այլն, այդ դրանք չունեցանք այդ երևույթը, բայց միաժամանակ մեր պահանջը շատ խիստ է, չէ՞, որպես անկախ դիտորդ, որ անգամ այդպիսի երևույթները, որոնք հիմա մենք առանձին տեղամասերում կամ դիտարկել ենք, թե 388 տեղամասից ասենք, թե մենք քան դեպք բանը 140 քանի այդ ձևի տարբեր բնույթի խախտում ենք, ուղղորդման 9 կամ 10 դեպք ասենք, թե, հա,
104 տեղամասից, դրանք նույնպես չպետք է լինեն։